93 թվականին նոր տարվա առաջին օրը խոստանում էր խաղաղու բարի տարի։ Ամեն ինչ փոխվեց, երբ կեսօրին պատահածը դարձավ գորդյան հանգույց ու արդեն 7 տարի հանգիստ չի տալիս մահացածի հարազատներին ու բարեկամներին։ Նման իրադրության ես հանդիպեցի, լսելով մի քաղաքացու գործ, որը վերաբերվում էր շատ տարօրինակ փաստաթղթերով զոհված ազատամարտիկի անվանտան գումարների կորզման կոնկրետ փաստերի։ 93 թվականի հունվարի 1-ին ոստիկանության աշխատակից Սուրեն Ղուկասյանը գնում է Մորաքրոջ տուն, Նալբանդյան 21 հասցե, նոր տարվա խնջույքի սեղանի գերուխումի։ Տանը գտնվել են Մորաքրոջ որդին, անչափահաս որդին և նրա անչափահաս ընկերները։ Մանրամասն կա դատի արձանագրությունը, որտեղ շատ մանրակրկիտ նկարագրված է, թե ինչպես Սուրեն Ղուկասյանը մի ամտություն է ունենում իր ծառողական Մակարով տիպի ատրճանակը դնելու սեղանին, որը լիցքավորված է փամփուշտով։ Ինչ է կատարվել իրականում և ինչպես է կատարվել, կարելի է հետևել դատական որոշման արձանագրությունը կոնկրետ կարդալիս։ Շատ մանրամասը գրված է, որ Սուրեն Ղուկասյանը Մորաքրոջ տղայի խնդրանքով ատրճանակը դնում է սեղանին, որը լիցքավորված էր փամփուշտով, չմոռանանք, որ դա կարող էր առիթ դառնալ մեկ այլ մարդու սպանության։ Ներկաներից մեկը ոման անչափահաս արշակ ունի, զենքի հետ չակերտավորանում զգուշ վարվելու հետևանքով կրակում է Սուրեն Ղուկասյանին։ Տեղում Սուրեն Ղուկասյանը ընկնում է, անչափահասները լքում են, դուռը փակում են, Սուրենը արունակվում է ու մահանում։ Նույնիսկ կենթանի մնալու դեպքում Սուրեն Ղուկասյանը գդատվեր, օրենքնարկելում է ծառայողական զենքը հատկապես լիցքավորված դնել սեղանին, բայց նրան պատասխանատվության ենթարկելու ժամանակը դառնում է անժամ։ Նրան ճանաչողների հիշողության մեջ Սուրենը մնացել է իսկապես բարի և ազնիվ ոստիկան, սակայն ով օգտվեց տարիներ հետո նրա մահից, կբացահայտենք հիմա։ Ոստիկանության և ազգային անվտանգության կողմից տրվել է տեղեկանք, որ Սուրեն Ղուկասյանը մահացել է զինվորական պարտականությունները կատարելիս, և ըստ այդմ համաձայն օրենքների նրա որդին օգտվում է զոհված զինծառայողի որդու արտոնություններից։ Սկսենք, ընդունվել է համալսարան, սովորել անվճար, նույնիսկ դրանից հետո օգտվել է զոհված զինծառայողների ընտանիքի անդամների արտոնություններից, բանակից է ազատվել, կա բոլոր տիպի արտոնությունների մանրամասն նկարագիրը, բոլոր փաստաթղթերը, ընդհուպ մինչև բնակարանի ձեռքբերում։ Սուրեն Ղուկասյանի ոստիկանության կապիտանի մահից տարիներ հետո սկսվում է նրա կնոջ խարդախությունների հաղթարշավը։ Հայկական մենթալիտետի մեջ անվանվում է ոչ թե խարդախություն անօրինականություն, այլ ճարպկություն, շնորհքով կանանց արարք, և հիմնականում չի բացահայտում։ Սա ևս մյուսների ճակատագրին արժանանալով կարող է չբացահայտվել, եթե հոռանալով անպատժելիությունից նրա այրին, որ այսքան պալուրինակ փաստաթղթերի հեղինակ է դարձել, շահունակեր ոտնձգությունները իր հարազատների նկատմամբ։ Խճճված պատմությունը ուսումնասիրելը բավական դժվար էր, ականատեսի հետաքննությունը տևեց ավելի քան 5 տարի, ցանկացած փաստաթուղթ փորձաքննության հանձները գրեթե անհնար էր, որևէ պետական մարմին չէր համաձայնում տալ դատական որոշում կամ փաստացի տվյալներ, փաստերն ակնհայտ են մինչդեռ, ապացույցները զուր և անտեղի կորում էին։ Դրանից անմիջապես հետո սովորելով նա սովորել և ավարտել է իրավաբանական ֆակուլտետը, իմանալով օրենքի բոլոր բացերը, կարողանում է նմանատիպ փաստաթղթեր նկարելով տիրանալ և եղբոր տանը, և շատ հանելուկային մահացած ու թաղված Մորաքրոջ տանը։ Ամուսնու մահից հետո Սուսաննայի գործերը վերելք են ապրում, հարազատները հայտնվում են փողոցում, իսկ այրին դառնում այդ բնակարանի կտակի սեփականատերը։ Սպանությունից հետո այդ անչափահաս արշակունին, որ Սուրենին սպանեց խնջույքի սեղանին, նրան դատանում ճանաչեցին անմեղսունակ և ուղարկեցին հարկադիտ բուժման հոգեբուժարանում։ Մի քանի օր անց արշակունում գտնում են հոգեբուժարանում կախաղանում։ Տարիներ հետո տեղեկանքը հետին անցածվում է, ավելի քան համոզված եմ, ոստիկանությունը տալիս է տեղեկանքը, համաձայն որի նա մահացել է զինվորական պարտականությունները կատարելիս, ցանկանալի ընդամենը մեղմ ասած կասկած ձգել է այս տեղեկանքի իսկության վրա,
Որովհետև եթե երբ զոհվել եւ զոհվել էր Սուրենը եւ մահացած էր մարդասպանը, այդ դեպքում ինչպես պետք է որոշեն ծառայողական պարտականությունների կատարման փաստը եւ ինչպես պետք է կապեն պարտականությունը խնջույքի սեղանին։ Այստեղ ամենամեծ դերը խաղում է այն հանգամանքը, որ նրա կինը Սուսաննա Մարկարյանը հիմնադրում է պաշտոնական պարտականությունների կատարելու ժամանակ զոհված հաշմանդամ դարձած զինծառայողներին օգնելու կոչված հիշողություն բարեծնում բարեգործական կազմակերպությունը։ Այս կադրում դուք տեսնում եք Սուսաննա Մարկարյանի տված ցուցմունքը դատարանում։ 14:00-ից հետո տանից դուրս է եկել, գնացել է Մորաքրոշ տուն նոր տարի շնորհավորելու։ Էկրանի մյուս մասում դատախազության որոշման մեջ գրված է լրիվ հակառակ տեղեկություն։ Սուրեն Ղուկասյանը աշխատանքային պարտականություններ կատարելու նպատակով է գնացել Մորաքրոջ տուն։ Ընդունում ասեք, եթե մարդը դուրս է գալիս տնից եւ գնում է նոր տարի շնորհավորելու, ի՞նչ պաշտոնական պարտականություն կատարելու մասին կարող է խոսք լինել։ Եթե պատահաբար չսպրդեր նման ցուցմունքը, եւ իտիկին Սուսաննա չի պատկերացնում հետագայում իր ցուցմունքը իր դեմ կկիրառվի, եթե չլիներ այս ցուցմունքը, գուցե կարողանային ոստիկանությունում ինչ որ հանելուկ այն պատճառահետևանքային կապ հորինեին, որոշեին Բելադենի խմբից էր արշակունին, Մորքուրի տղան թուրքի ագենտեր, չգիտեմ ինչ էր, ամեն ինչ հնարավոր է ֆանտաստիկ հորինել պատճառահետևանքային կապ նկարելու, կեղծելու համար, բայց պատահաբար, ասում եմ, արխիվային կնիքով դատարանի ողջ որոշումը կարող եմ տալ, որտեղ գրված է, որ 14-ից տնից դուրս եկավ, գնաց խնջույքի սեղանին։ Հետագայում գրեցին, որ պաշտոնական պարտականություն կատարելիս, որ գրել է դատախազությունը, երևի մոռանալով, որ դրանից հետո գոյություն ունի իսկական դատարանի եզրակացություն, որը պետք է հնարավոր չէ մանավանդ դատարանում ցուցմունք է տվել այրին։ Սա կոռուպցիայի գագաթնակետն է և կատարում է կոռուպցիա, նշանակում պաշտոնական դիրքը օգտագործել ինչ որտեղ թաքցնելու, չգիտեմ, բայց որ իրավապահը անձամբ կկատարի, սա երևի արդեն, չգիտեմ, բաց թողման որտես կոռուպցիայի գագաթնակետ, ես չեմ համաչում այդ բառն ասել, ուղի ավել ծանր տերմին գոյություն ունի, որ ես հետո կսովորեմ ձեզ ասեմ։ Այրուկ կեղծ գործնեությունն այսքանով չի ավարտվում, անհավանական կեղծումները մի ամբողջ շքերթ են դառնում, ապացույցները թաքցնելը անհնար է լինում։ Սուրենի մահից 44 ամիս հետո Սուսաննան աղջիկ զավակ է ունենում, իսկ քաղաքացիական ակտերի գրանցման կենտրոնում զավակի հայր ճանաչում են Սուրենի։ Փաստաբանների պալատից Տիկին Ինեսա Պետրոսյանին ուղղած ԶԱԿՍ-ի տեղեկանքը 96 թվականին ածվել Սուրենը մահացել է 93-ի հունվարին։ Ես ամենայն պատասխանատվությամբ բոլոր փաստաթղթերով կարող եմ ապացուցել, որ Սուսաննայի միակ առուս զավակը Դավիթ Ղուկասյանը ուներ մեկի փոխարեն 3 բնակարան։ Մեկը Սարյանի վրա գտնվող, որը նա գնել հանգուցյալ Սուրենի ծնողների տրամադրած գումարով, մեկը նա հարդախության վերցրել էր Մորաքրոջ բնակարանը, և մյուսը հայրական բնակարանը, որ նա խլել էր եղբորից։ Հարց է առաջանում, մեր երկրում, երբ իսկական ազատամարտիկները տարիներով ահռելի հերթեր են կանգնում և պետությունը հնարավորություն չունի նրանց գոնե փոքրիկ ծյուղակով ապահովելու, ինչպես է պատահում, որ շատ տարօրինակ զարմանալի զուգատիպությամբ մեկի փոխարեն 3 բնակարան ունեցող մարդը հանկարծ ստանում է բնակարանի գնման գումար, այսինքն 4 բնակարան է ստանում, այն դեպքում, երբ մյուսները չեն կարողանում նույնիսկ իրենց կենսաթոշակի հարցերը լուծել։